Մեկ տարի առաջ այսօրը Ադրբեջանը Թուրքիայի աջակցությամբ պատերազմ սկսեց Հայաստանի եւ Արցախի դեմ։ 44 օր տևած պատերազմում հայկական կողմը ծանր պարտություն կրեց կորցնելով ազատագրված տարածքները Հադրութն ու Շուշին։ Քնչական կոմիտեն հրապարակել է վերջին պաշտոնական տվյալները, ըստ որոնց զոհված զինծառայողների եւ քաղաքացիական անձանց ընդհանուր թիվը կազմում է 3781։ Անհայտ է 231 զինծառայողի եւ 22 քաղաքացիական անձի գտնվելու վայրը։ Ադրբեջանը վերադարձրել է գերեվարված ընդհանուր թվով 108 զինծառայող եւ քաղաքացիական անձ։ Արցախի Ստեփանակերտն են ռմբակոծում։ Պատերազմն հայտարար, պատերազմը ստննականը։ Արավոցյան ժամը 7:00-ի։ Հերթական ագրեսիան է ձեռնարկել Արցախի հանրապետության նկատմամբ։ Նպատակային եւ հասցեական կերպով Ադրբեջանը թիրախավորել է քաղաքացիական բնակչության։ Այս պայտրությամբ կան արդեն զոհեր եւ վիրավորներ։ Բարք է։ Անազարկով։ Կրակ։ Երագիրը նույնն է, ինչպես ապրիլյան օրերին, բայց մասշտաբները անհամեմատ են։ Ամենակարևորը դուխով ենք, վախենալու բան չկա։ Ու առաջ են գնալու։ Դեպի պայքար, դեպի աղբերջան, հաղթանակ, հաղթանակ! Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր վաղ առավոտյան այցելել էր Եռաբլուր զինվորական պանթեոն, ծաղիկներ խոնարել Արցախյան 44-օրյա պատերազմում նահատակված զինծառայողների շիրիմներին։ Եռաբլուր են այցելել նաև փողվարչապետ Սուրեն Պապիկյանը, անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը, այլ բարձրաստիճան պաշտոնյաներ։ Երևանի Բուսաբանական այգում հիմնվելիք կյանքի պուրակի նախագիծը պատրաստ է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Հանրապետության հրապարակում պատվո պահակախմբի կողմից պահպանվող ծառերի մոտ ծանոթացել է նախագծին և առաջիկայում նախատեսվող աշխատանքներին։ Պուրակում, որն ունենալու է 25-ից 30 հեկտար տարածք, տնկվելու են Արցախյան պատերազմների բոլոր զոհերի կենդանությունն ու ներկայությունը խորհրդանշող ծառեր։ Ֆրանսիայի Միացյալ Նահանգների, Ռուսաստանի, Նիդերլանդների դեսպանատները, Հայաստանում Եվրամիության պատվիրակությունը, դիվանագիտական այլ ներկայացություններ այսօր հարգանքի տուրք են մատուցել 44-օրյա պատերազմի զոհերին։ ԱՄՆ դեսպան Լին Թրեյսին այսօր վաղ առավոտյան այցելել է Եռաբլուր զինվորական պանթեոն, ծաղիկներ խոնարել, զրուցել զոհերի հարազատների հետ։ Ֆրանսիայի դեսպանատանը մեկ րոպե լրությամբ են հարգել պատերազմի նահատակների հիշատակը։ Ֆրանսիան ջանքչի խնայի, որպեսզի ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակում նպաստի կողմերի միջև երկխոսության վերսկսմանը, հակամարտության տևական կարգավորման և հարավային Կովկասում իրավիճակի կայունացման նպատակով, ասվում է դեսպանատան հայտարարության մեջ։ Ռուսաստանի դեսպանատանը ևս լրության ժոպեով են հարգել զոհերի հիշատակը։ Ռուսաստանը հատուկ նշանակություն է տալիս, որ Հայաստանի բնակչությունը հնարավորինս արագ հաղթահարի պատերազմի ստրեսը, նշել են դեսպանատնից։ Հայ համայնքը բողոքի ակցիա է իրականացրել Վաշինգտոնում Ադրբեջանի դեսպանատան առջև։ Ցույցի մասնակիցները պահանջել են անհապաղ ազատ արձակել հայ գերիներին, արդարադատություն հաստատել Արցախի եւ հայ ժողովրդի համար եւ պատժամիջոցների ենթարկել Թուրքիային եւ Ադրբեջանին ռազմական հանցագործությունների համար։ Stop the hate!
Արցախի հայերի ֆիզիկական անվտանգության եւ կյանքի իրավունքի երաշխավորումն անհնար է Ադրբեջանի իրավասության ներքո։ Հայաստանի արտգործնախարարությունը հաղորդագրություն է տարածել, արձանագրել, որ Ադրբեջանի վարկը չի կարող ստեղծել տարածաշրջանային անվտանգության եւ խաղաղության հիմքեր։ Միայն խաղաղ գործընթացի շրջանակներում ձեռք բերված համաձայնությունները կարող են նոր էջ բացել տարածաշրջանում խաղաղության, անվտանգության եւ զարգացման համար, նշել են ԱԳՆ-ում, հավելելով, թե Հայաստանը հանդես է գալիս ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության հովանու եւ մանդատի շրջանակներում Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորման գործընթացի լիարժեք մեկնարկի դիրքերից։ Վրաստանի իշխանություններն առաջարկում են հարթակ ստեղծել Թբիլիսիում Հայաստանի եւ Ադրբեջանի բարձրաստիճան պաշտոնյաների մշտական շփումների համար։ Վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին ճեպազրույցում հիշեցրել է, որ հունիսին մարդասիրական գործողություն է իրականացվել 15 հայ գերիներին վերադարձնելու դիմաց ականապատ դաշտերի քարտեզներ տալը, որոնցում Թբիլիսին հանդես էր գալիս որպես միջնորդ։ Դա աննախադեպ դեպք էր, անկախություն ձեռք բերելուց ի վեր դեռ չի պատահել, որ Վրաստանը միջնորդ դառնա երկու հարևան երկրների միջև։ Մենք այս խնդիրը հաջողությամբ կատարել ցինք, ասել է Վրաստանի վարչապետը։ Թուրքիան դրական է ընդունում Հայաստանի հետ հարաբերությունները կարգավորելու հայտարարությունները, բայց կոնկրետ դեռևս ծրագիր չկա։ Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն այդ մասին հայտարարել է Բաքվում Ջեյհուն Բայրամովի հետ ասուլիսում։ Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման ծրագիր դեռ չկա։ Փաշինյանը հայտարարություններ արեց, մենք դրանք դրական ընդունեցինք։ Ադրբեջանը խաղաղության պայմանագրի առաջարկ է արել Հայաստանին։ Հայաստանն առայժմ դրական պատասխան չի տվել, բայց ցանկացած քայլ մենք կքննարկենք Ադրբեջանի հետ եւ համատեղ կձեռնարկենք, ասել է Չավուշօղլուն։ 44-օրյա պատերազմում հանցագործություններ կատարելու համար որպես մեղադրյալ է ներգրավվել շուրջ 40 անձ։ Հայաստանի գլխավոր դատախազությունն ամփոփել է անցած 1 տարին, նշել, որ քրեական օրենսգրքի մի շարք հոդվածներով քրգործեր են հարուցվել, որպես մեղադրյալ են ներգրավվել, ինչպես Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության եւ զինված ուժերի բարձրաստիճան պաշտոնատար անձինք, այնպես էլ վարձկան գրոհայիններ, ահաբեկչական խմբավորումների ղեկավարներ։ Նրանց նկատմամբ հիմնականում որպես խափանման միջոց է ընտրվել կալանավորումը եւ հայտարարվել միջազգային հետախուզում։ Երկու վարձկանի նկատմամբ մեղադրական դատավճիր է կայացվել։ Մինչև օրս պատերազմական հանցանքի որևէ կատարող չի պատժվել, այդ մասին իր Facebook-յան գրառման մեջ նշել է մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը։ Արձանագրելով 44-օրյա պատերազմում Ադրբեջանի վայրագությունները, Թաթոյանը նշել է, որ քանի դեռ կատարվածի համար մեղավորները պատասխանատվության չեն ենթարկվել, շարունակվելու է ատելության ու թշնամանքի քաղաքականությունը, իրական է լինելու վայրագությունների վտանգը, խաթարված է մնալու մարդկանց խաղաղ ու անվտանգ կյանքը։ Պատերազմում ադրբեջանական կողմի հանցավոր գործողություններին զոհ են գնացել 80 քաղաքացիական անձինք, որոնցից 42-ը հեռահար հարվածներից, 38-ը ադրբեջանական գերության մեջ։ Արցախի մարդու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանի փոխանցմամբ քաղաքացիական 163 անձինք ստացել են տարբեր աստիճանի վիրավորումներ։ Մոտ 20 քաղաքացիական անձանց ճակատագիրը դեռևս մնում է անհայտ։ Ադրբեջանական ագրեսիայի հետևանքով Արցախի 40,000 բնակիչներ զրկվել են իրենց տներից եւ ունեցվածքից, եւ թեև իրականացվող ծրագրերին շարունակվում են ամեն օր առերեսվել իրենց իրավունքների խախտումների, լիարժեքորեն չարժանանալով միջազգային հանրության և հումանիտար կազմակերպությունների ուշադրությանը, նշել է օմբուդսմենը։ Ադրբեջանի նախագահի գլխավորությամբ Բաքվում այսօր երթ է իրականացվել հիշատակ 44-օրյա պատերազմում իրենց զոհերի։ Երթը գլխավորել են նախագահ Իլհամ Ալիևն ու փոխնախագահ Մերիբան Ալիևան։ Երթի մասնակիցները զոհվածների լուսանկարներով քայլերթով անցել են Բաքվի փողոցներով մինչև հաղթանակի թանգարան, որի հիմքը Ալիևը գցել է այսօր։ Հայաստանում անցկացվել են երկրորդ անընդմեջ ժողովրդավարական ընտրությունները եւ սա դերական ակնկալիքների առիթ է։ Այս արձանագրումը ԵԽԽՎ նիստում արել է հույն պատվիրակ Ջորջ Կատրուգալոսը, որն արտահերթ խորհրդարանական ընտրությունների ժամանակ եղել է ԵԽԽՎ պատվիրակության ղեկավարը։ Արձանագրելով, որ պատերազմից հետո քաղաքական կլիման թունավոր էր, պատգամավորը նշել է, թե ընտրությունները համապատասխանում են Եվրոպայի խորհրդի չափանիշներին։ Երկրում անցկացվել են երկրորդ անընդմեջ ժողովրդավարական ընտրությունները եւ սա այդ երկրում ժողովրդավարական ինստիտուտների զարգացման համար դրական ակնկալիքների առիթ է, եզրափակել է Ջորջ Կատրուգալոսը։ Առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանն իր առանձնատանը հանդիպել է Հայաստանում Ռուսաստանի դեսպան Սերգեյ Կոպերնիկի հետ։ Առաջին նախագահի մամուլի քարտուղար Արման Մուսինյանի փոխանցմամբ հանդիպման ընթացքում տեղի ունեցել մտքերի փոխանակում տարածաշրջանային անվտանգության եւ համագործակցության հեռանկարների շուրջ։
Ազգային անվտանգության ծառայությունը բացահայտել է զինված ուժերի բարձրաստիճան նախկին պաշտոնյայի կողմից լիազորությունները չարաշահելու և պաշտոնեական կեղծիքներ կատարելու դեպքեր, որոնց հետևանքով պետությանը $4,655,000 վնաս է հասցվել։ ԱԱԾ-ի փոխանցումը զինված ուժերի ավիացիայի վարչության պետը անորակ և ժամկետանց հրթիռների մեծ խմբականակ է պատվիրել շուկայականից բարձր գնով, մատակարար ընկերության պարտքն էլ պաշտպանության նախարարությունը մարել է։ Կեղծվել են նաև հաշիվ ապրանքագրերը ժամկետանց հրթիռների բնութագրերը։ Մատակարարումից որոշ ժամանակ անց հրթիռների մի մասը չեն կրակվել և դուրս են հանվել հաշվեկշռից, իսկ մնացածն ընդհանրապես չեն կիրառվել անգամ պատերազմի ժամանակ։ Ավիացիայի պետն այդ ժամանակ գեներալ-մայոր Ավետիկ Մուրադյանն է, որին պաշտոնից ազատել են 2019 թվականին։ Նրան ձերբակալել են կալանավորելու միջնորդություն է ներկայացվել։ Արցախի ազգային անվտանգության ծառայությունն էլ պետական դավաճանության դեպք է բացահայտել, ձերբակալել են Ասկերանի Իվանյան համայնքի 21-ամյա մի բնակչի, կասկածյալին բռնել են սոցցանցերում տարածված և խուճապ հարուցած տեսանյութերի պատճառով։ Նա բջջայինով տեսագրել էր Ստեփանակերտի տարբեր հատվածներ, ռուսերենով շեշտել, թե գտնվում է Խանքենդիում։ Հատուկ ծառայությունն անհապաղ արձագանքել և նրան բերման է ենթարկել։ Տատիկ պապիկի մոտ նկարների և հրապարան գիմիզոնի նկար ալում ես, փոխանցալ այլ անձի, որի հերթին տարածալա ինտերնետում, տարբեր սոցկայքերում, և խուճապամատնալ ժողովորդ մեր մեջին։ Ուղիտ իմրածիս հետի ես զղջում ու ընդիմտեր միրով ամուտությունը։ Հայաստանի տնտեսությունն այս տարվա առաջին կիսամյակում գրանցել է 5% տնտեսական աճ։ Ազգային ժողովում այդ մասին ասել է ֆինանսների նախարար Տիգրան Խաչատրյանը։ Նրա խոսքով բոլոր ոլորտները աճի միտում են արձանագրել, աճի արձանագրել նաև գնաճը՝ 5 ու 7%։ Սննդամթերքի և ոչ ալկոհոլային խմիչքների գնաճը կազմել է 7 ու 7%, ալկոհոլային խմիչքների ու ծխախոտինը 9 ու 1, ոչ պարենային ապրանքների գները 7 ու 9%։ Աշխատավարձերն ավելի քիչ են աճել 5 ու 4%, ընդ որում պետական հատվածում 3 ու 9%, ով մասնավորում 5 ու 9%։ Արցախում կապի միակ օպերատոր Ղարաբաղ Տելեկոմ ընկերությանը սեփականատիրոջ փոփոխություն է սպասվում։ Արցախի հանրային ծառայությունները եւ տնտեսական մրցակցությունը կարգավորող հանձնաժողովի նախագահ Գևոր Գրիգորյանը Սիվիլնետին ասել է, թե ստացել են Ղարաբաղ Տելեկոմի արկու վաճառքի հայտը։ Գնորդը Արցախտել Փակ Բաժնետիրական ընկերությունն է, գրանցված Երևանում այս տարվա հուլիսին։ Ղարաբաղ Տելեկոմի հետ կապված Արցախի գլխավոր դատախազությունում վերջերս հարուցվել էր քրեական գործ կապի մատուցման ծառայության խափանման փաստով։ Սերգեյ Շոյգուն և Սերգեյ Լավրովը շարունակում են մնալ իրենց պաշտոններում, համապատասխանաբար Ռուսաստանի պաշտպանության նախարար և Ռուսաստանի արտաքին գործերի նախարար։ Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը հայտնել է, թե միասնական Ռուսաստան կուսակցության բոլոր անդամները բացառությամբ երեխաների իրավունքների պաշտպան Աննա Կուզնեցովայի մնում են իրենց պաշտոններում և չեն տեղափոխվում Դումա։